Բարև ձեզ հետևորդներ, մենք շարունակում ենք Հայլիայեմ եւ պոլիտիկայեմ կայքերի եթերում մեր շաբաթվա ավարտի քննարկումները, ես եւ Տիկին Անժելա Թովմասյանը, այս ֆորմատը մտածել ենք 2-3 շաբաթ առաջ, այստեղ որ ինչպես ասում եմ, որևէ մեկը որևէ մեկին հյուր չէ, մենք ազատ այսպես քննարկման ֆորմատ ենք ընտրել, որովհետեւ այո, շաբաթվա ընթացքում եւ Տիկին Թովմասյանը տասնյակ հյուրեր ա ունենում եւ ես եմ բազմաթիվ հյուրեր ունենում եւ ընդհանուր շաբաթվա տեղ ունեցածը իմի ենք բերում եւ ես խնդրեմ քան որ այս շաբաթ դուք հետաքրքիր ֆորմատ եք ընտրել non-stop 7 ժամ եւ ավելի խոսեցիք Սյունիքի այո Սյունիքի համայնքապետերի մասին խնդրեմ դուք սկսեք այդ թեմայից հասկանանք շաբաթը թեմա որ պիտի շարունակական լինի ես այդ օրը նախաբանում մեջ ասացի որ մեր ով որ ինձ ճանաչում է, ով հետևել է իմ աշխատանքին, գիտի, որ բոլոր ժամանակներում աջակցելու եմ բոլոր նրանց, ովքեր այս կամ այն բանի համար չոր պայքարի մեջ է, հիշեցրեցի նաև Նիկոլ Փաշինյանին, ընդ որում չգիտեմ, տեղյակ ես թե չէ, որից երբ որ ինքը հենց դուրս եկավ Թրամփից, գիտես որտեղ առաջին հյուրը եղավ։ Ձեր մոտ։ Այո, որտեղ ինքը տեղյակ էր, որ Ընդորում հետաքրքիր է կներեք Տիկին Թովմասյան, որ Փաշինյանի դեպքում իշխանություն գալուց հետո առաջին թիրախավորվել են իրեն օգնողները, դուք, Տիկին Օհանյանը, այսինքն կա այդպիսի բաներ։ Լավությունը ձեր վերադարձնում է, ջուրը որ գցել եք հիմա հետ է։ Խնդիր չկա, ոնց որ եթե ժամանակը հետ մտածեն, չգիտեմ, կարծում եմ էլի դե ոչ չգիտեի այսպիսի ինչ որ հեշավոր ժամանակներ է բերել իր հետ, հա, այսպիսի մեծ ողբերգություն արել է իր հետ բերելու, մտածում էի, որ ինչ որ բան պայքարի մեջ է եւ այդպես եւ Սասուն Միքայելյանի եւ Խաչատուր Սուքիասյանի գիտեք որ փախած եւ ընդհանրապես հա մարտի 1-ից հետո եւ առասարակ միշտ իսկ հիմա շատ ավելի ծանր ու բան փուլ ենք ապրում մենք այն իմաստով որ այս տղաների կռիվը իրականում հողի հայրենիքի է իսկ փակված են մարդիկ ում կռիվը հայրենիքի համար է անուն հայրենիքի է եւ եթե ձևակերպենք տեսեք շատ են ասում որ Նիկոլը շատ բան փոքրիկի մարդ է նեղմի Այսինքն ինքը անձնական վրեժխնդրության բան այդպես առաջնորդվող մարդ է եւ Սիսյանի, Գորիսի, Մեղրու քաղաքապետ ինչ որ անձնական վիրավորանքեր են հնչեցրել դրա համար ես 3 շաբաթ առաջ էր ասացի դրա մասին 2 օր առաջ էր ասացի դրա մասին որ ոչ այստեղ շատ ավելի կոնկրետ հարց է դրված Սյունիքի հանձնման հարցն է դրած իսկ այս տղաները կանգնեցին եւ ասեցի Սյունիքը չենք հանձնել ընդ որում ոչ թե այնպես բան դուրսպրծուկներ էին ուղակի հայտարարեցին էլի որ մենք Սյունիքը բան չենք հանձնելու։ Այս տղաները մի քանի պատերազմներով անցած մարդիկ են, այս պատերազմով էլ անցան, զենքն էլ միջև վերջին պահազենքի իրենց ձեռքը պահած եւ ընդ որում ընտրված մարդիկ են բարձր հեղինակություն ունեցող մարդիկ են։ Ես այստեղ ձեր այդ մի փոքր համաձայն չեմ լինի, ինչ իմաստով, որովհետեւ այո, այս տղաները իրապես հերոսական ճանապարհ անցան եւ 44 օրյա պատերազմ նրանցից շատերը նաեւ ապրիլյան պատերազմի ընթացքում հա այս ընթացքում շատ ծանր աշխատանքի ինտենսիվնիկի հետ ինքնապաշտպանությունը, խրամատավորումը կազմակերպել, որտեղ միջև Արցախի շրջանների հանձնումը, հա, Խարվաճար, Զանգելան, այդ տարածքների հանձնումը չէր կովսականը հանձնելը, Սյունիքը պաշտպանված էր, այսինքն Սյունիքը առանձին ինչ-որ պաշտպանության կարիք չուներ։ Եվ հիմա ինչու ձեր այդ համաձայն չեմ որ ես մարդկանց մեկուսացրել է որպեսի Սյունիքը հանձնի Փաշինյանը միջև այսօր էլ հանձնել է Սյունիքից հատվածներ Սև լիճը Սյունիքի տարածքում է առնվազն Դե շարունակի հանձնի ամբողջական Սյունիքը հանձնել ես այդտեղ այլ կարծիք ունեմ ես կարծում եմ նախ ինչպես դուք նշեցիք սկզբում Փաշինյանը անձնական վրեժխնդրություն ունի այս մարդկանց նկատմամբ որովհետև Սյունեցի համայնքապետերը եզակի էին Հայաստանի տարածքում խոշոր քաղաքների ղեկավարների մասին եմ խոսում, ովքեր կարողացան դուրս գալ, կանգնել Փաշինյանի ճակատին, ասել այն ինչի մասին մտածում են։ Ինչի տղա է կամ դուք ինչ եք, չէ՞ որ ինչի արժանի է։ Դատախազության մոտ էլ մարդիկ հավաքվեցին, 3 տառանոց բանը բանկարկեցին բոլորը։ Բայց կապ չունի, կարևորը գիտեք որն է։ Կարևորը ով է առաջին քայլը արել։ Դա շատ Ես կարծում եմ հարցը նեղացնում եք շատ ավելի խորքային է այստեղ հարցը ինքը պատրաստվում է Սյունիքը հանձնել նույն լրատվամիջոցը նույն իշխանությունը շատ թիրախավորում է ձեզ ինչի այսօր շատերն են չէ Փաշինյանի քննադատում ինչի որտեվ ես այն հարցը կա որտեվ դուք 18 թվականից առաջին քայլը անողն եք դուք այդ ոնց ասեմ այդ
վախի մթնոլորտը կոտրողներից մեկն էին, ովքեր ցույց տվեցին, չէ, այդպես է, իրականում ինչ Փաշինյանը, տեսեք, մենք եկեք արձանագրենք, Փաշինյանը այդ համայնքապետերի ազատության ընթացքում Սյունիքի ցող հանձնել է թե ոչ։ Փորձել է ինչ որ բաներ հանձնել է։ Գործնականում այդ համայնքապետերը իրենց լիազորությունների շրջանակում չունեն գործիքներ, որոնք կարող են արգելել Փաշինյանի։ Հիմա շարունակում ենք, իրանք փորձեցին դրա դեմ ըմբոստացան, պայքարեցին, գնացին ընդդիմադիճական, ինչի՞ համար գնացին պայքարել։ Այստեղ Փաշինյանը փորձում է այս մարդկանց մեկուսացնելով ցույց տալ, վախեցնել չէ։ Հայաստանում միայն ինքը կարող է ընտրվել, որ ուրիշ մարդիկ, որոնք իր սրտով չեն, չպետք է։ Շատ լավ, իսկ ես կարծում եմ 2018 թվականին նախորդ հանդիպման ժամանակ էլ խոսեցինք, 2018 թվականին ինքը եկավ, սկսեց, հիշում եք այն թափթփուկներ ուներ, քարերով կկոտրենք, կջարդենք Բակո Սահակյանի Արցախի նախագահի, հիշում եք, այդպիսի այլանդակներ, այդ վիժվածքները հրապարակի կան։ Իդեպ այդ նույն տղաներն են, որ հարձակել էին նաև մեզ վրա։ Այդ իրանք առաջ եկան թիրախավորեցին Վիտալի Բալասանյանին, Պաշտպանության նախարարին Լևոն Մնացականյանին հեռացրեցին, այնուհետև շատ արագ կենտրոնացան Ռոբերտ Քոչարյանի վրա եւ պարզ էր, չէ, անցած անգամ էլ ասացի, որ ծրագիր են գրում եւ այստեղից բոլորը հատկապես երբ որ Ռոբերտ Քոչարյանին փակեցին, հասկացան, որ թիրախավորում են, հա, այն մարդկանց, ովքեր որ ազատագրել են Արցախը ու պահելու են, ամենայն դեպս իրենց անցած ճանապարհով դա էր։ Ինչ տեղի ունեցավ դրանից հետո Արցախի հանձնում տեղի ունեցավ։ Հիմա սա շարունակությունն է, այն մարդիկ, այն անձիկ, ովքեր որ պահել են, ովքեր որ համենայնպես չեն տալու Սյունիքը, կռիվ ենք տալու, կարող է այդ ընթացքում ինչ որ մի բան հաջողել է տալու։ Հիմա ինքը ծրագիր ունի Սյունիքը հանձնելիս ճանապարհ, ինչ բան։ Այս մարդու կոնկրետ ծրագիրից դուք հասկանում եք, եթե Սյունիքը հանձնեց, վերջացավ Հայաստանը։ Չէ, այստեղ քննարկման թեմա չի։ Ինքը նման, ինքը նույն ոճով է գործում, որից նույն ոճով կշարունակի Ես չեմ երգում ձեր պնդումը, որ Փաշինյանը հանձնող տիպ է։ Իդեպ շատ զավեշտալի էր երեք կառավարության նիստի ընթացքում իր հայտարարությունը, որ մենք հարևաններից հողեր գրավելու մտադրություն չունենք, իբրև թե այս 3 տարվա ընթացքում մեռավ գրավելով հարևաններից մեռավ հողեր գրավելու։ Սա իրեն հավատացող հանրության երեսին թքել է նշանակում, որովհետև չի կարող մարդը ունենալ Փաշինյանի կենսագրությունը, ելնել ասել մենք վստահեցնում ենք, որ մենք հարևաններից ինչ-որ հողեր չենք գրավի։ Այդ ո՞ր հողերը, որոնք հանձնեցիր արդեն։ Նվիրեցիր։ Ես ամենևին չեմ երգում ձեր պնդումը, որ Սյունիքի հանձնման կամ չգիտեմ միջանցքային ինչ-որ քննարկում կա, ամենևին չեմ երգում։ Ես միայն այդ համայնքապետերի հատվածը ասում դա անձնական վրեժխնդրություն է, դուք տեսեք ինչ է տեղի ունենում, նույն իրավիճակներ, ասենք Արագածոտնի մարզում կային մի քանի հատ 4 եզդիաբնակ գյուղեր, որոնց համայնքներում Փաշինյանը պարտվել էր, հաղթել էր Հայաստան դաշինքը, նորից մարզպետների միջոցով ճնշեցին, այդ մարդկանց մեծ մասին գործից հանեցին, ստիպեցին հրաժարական դնել։ Հիմա այնտեղ էլ հանձնելու բան չկար, չնայած չգիտեմ, դա Թուրքիայի սահմանի մոտ է, գուցե այնտեղ էլ, բայց ամեն դեպքում Սա տեսեք Փաշինյանը չի հանդուրժում։ Ես չեմ վիճում, դու իհարկե նաև ճիշտ ես, որ ինքը փոքրոքի մարդ է, մանր բան, նախ դա կա իր մեջ, հետո բանը, ինչ որ մարդկանց մի քիչ տարօրինակ մարդկանց բնորոշ է, չէ, սևեռում ունի։ Այս անձի վրա սևեռումա սկսվում։ Իհարկե այդ ունի ինքը սևեռումա եւ երկրորդ ինքը մանրախնդիր մարդ է, ընդհանրապես այդ թիմը փոքրոքի մանրախնդիր մարդիկ են եւ նրանք ովքեր որ այնտեղ չի ընտրվել, ձայն չեն տվել, քիչ է հավաքել կամ դիմացել, ինքը բան է։ Պետք է թիմը ձախողակների թիմ է, անհաջողակների ավելի շուտ, այո, եւ ռուսերեն ասած ժարգոնային սլենգով ասած աբիժնիկների թիմ։ Դուք տեսաք բանը այն Հովիկ Աղազարյանը ամոթ էր ուղղակի ազգային ժողովի բարձր ամբիոնից ասել ես լացակումած եկա 100,000 դրամի աշխատանք խնդրեցի դուք ինձ աշխատանք հիմա ես դրան եմ գալու դուք ինձ աշխատանք չտվեցիք սա նշանակում է ինքը իր այսօրվա հետո ասում մենք եկանք իմ երիտասարդ ընկերների հետ տեսակ ինչ արեցին այսինքն մարդը ցույց է տալիս որ իր համար 100,000 դրամ աշխատավարձը շատ ավելի կարող է քան ամբողջ Հայաստանի գոյությունը միասին վերցնել մյուս պատգամը ասում է ես սոված եմ մնացել հետո լուսանկար հրապարակվեց որտեղ առնվազն 4 խոր աման ուտելիք կար իր առաջ այսինքն չգիտեմ ինքը այդ ինչ ստամոքսի տեր մարդը դա արդեն իր խնդիրն է բայց իր ծառայակից ընկերը Հրանտ Ավետիսյանը եթե չեմ սխալվում ամոթանք տվեց որ այդպիսի բան չկա Ալեն Սիմոնյան ասում են մենք գերեզմանում գնում թաքուն հաց էինք ուտում Ես դուք չեք ծառայել հայկական բանակում եւ ընդհանրապես բանակում ես ծառայել եմ հայկական բանակում
Ընդհանրապես, եթե մենք նախ այսպես ասեմ, այդ падգամը որ ասում են մենք հաճախ ընտանիքից տուլիկ ասվածներ գալիս, ընդհանրապես բանակում այսպեսի մոտեցում կար, ովքեր շատ էին նեղություն տալիս իրենց ծնողներին, այսինքն տանից ինչ-որ բան էին ուզում, այդ մարդիկ լավ աչքով չէին նայվում։ Եվ ընդհանրապես այդպես շատ հաճախ կարիք չէր լինում։ Գուցե ամիսը 1, չգիտեմ, բայց ամիսը 1 չի կարող լինել այնպեսի բան, ծանրոց, որ մի ամիս հերիքի չէ դու սնվես։ Բանակը կարծում եմ մի օր է, լազիվ մի օր։ Հիմա ես դրան եմ գալիս եւ հաջորդ պահը, երբ որ ցանկացած զինվոր ստանում էր ծանրոց տանից, ինքը դա կիսում էր իր բոլոր ընկերների հետ։ Այսինքն մի օր որն է կես ժամ, դա ընդհանրապես կես ժամվա բան էր, ամենամեծ ծանրոցն էլ չէր էլ շատերին, այսինքն բոլորին գուցե չբավականացնել, շատ փոքր կտորներ էր մարդկանց հասնում, որովհետեւ զինվորական ընկերությունը այլ ընկերություն է, դա ԿՊԱ-ական ընկերություն չի, որտեղ ամեն մեկը ով իշխան շատ փոքի։ Այնտեղ մենք բոլորս միասին այդ կիսվում էինք, այսինքն սնունդը եւ շատ ամոթ էր, երբ որ պարզվեր, որ մեկը ծանրոց է ստացել։ Չգիտեմ, գերեզմանոցում, զուգարանում, ինչ-որ թաքուն տեղ, որտեղ այդ մարդը այլևս օտարված էր համարում այդ զինվորական համայնքից, ինքը համարում էր երևի ժարգոնային բառացիչներ, պրաշլյակի մենակա հաց կերեք, ինքը մենակա կերեք գերեզմաններում թաքուն հաց է։ Զուգարանի կողքը կամ գերեզմանում։ Շատ բնորոշիչ է, տեսեք մենք չենք ասում։ Ինքն իրենք են իրենց բնորոշում ովքեր։ Ես առաջարկում եմ թեման ամփոփենք, հետո անցնենք սահուն կերպով այսպես անցալ, եթե Սյունիքի թեման ամփոփենք, ես արդեն 3 օր եմ ասում, եթե կապ չունի, լավ հասկացանք մանրախնդիր վրեժն, ընդ որում 2 падգամավոր են, այնտեղ չէ, ինքը իրավունք չունի, այսինքն ոչ անհավասար պայմաններում է դրած այդ մարդիկ, 2 падգամավոր կա իրենց մեջ, եւ եթե իրականում ինքը խնդիր չունի Սյունիքը հանձնելու, ապա թող ազատ արձակի։ Չէ, այդ տղաներին բոլոր դեպքերում պետք է ազատ արձակի, որտեղ մենք հասկանում որ դա շինծու գործ է։ Մենք հասկանում ենք, որ այդ տղաները իրապես հայրենասեր տղերք են, որտեղ մարդիկ որ կանգնած են այսօր փաստորեն պատժվում են այն մարդիկ, ովքեր պահում են հայրենիքը։ Դուք հիշում եք, որ ԿՊԱ-ականները պատերազմի օրերին ինչ-որ ապահով տեղերից զինվորական համազգեստով լուսանկարներ էին հրապարակում, այդ տղերքը խրամատում են եղել։ Այդ բոլոր համայնքապետերը։ Եվ ամեն դեպքում ցանկացած ինչ պատճառով էլ իրենք միանշանակ պատճառը անօրինական է իրենց ազատազրկման։ Իրենք պետք է ազատ արձակվեն։ Դա քննարկման թեմա չի եւ այստեղ մեր տարակարծությունը իրենց ազատության մասին չէ, ես կարծում եմ որ դա ամենօրյա թեման պիտի դառնա, ամեն օր, այսինքն այդ ինչի Նիկոլը նստածել, ընդ որում հետո մենք հասկացանք, որ այդ մարդը եկել է քայքայիչ, ավերիչ, մի հատ մեծ այլանդակ ծրագիր է Հայաստանի գլխին, գալու է իշխանության եւ մենք կորցնելու ենք այսքան կյանք, կորցնելու ենք հայրենիք եւ այլն եւ այլն։ Այդ ինչի Նիկոլի համար ամեն օր բան, չգիտեմ, ինչ պիտի լիներ, բայց այս տղաները հաստատ մի 1000 գլուխ ավելի բարձր են, որտեղ իրենց հայրենիքի համար է, այո, ամենամատերի ամոթ է, ճիշտ է։ Այո, ամոթ է, ամոթ է, այս տղաները այս համայնքապետերին համեմատեք իրենց հետ։ Միանշանակ համաձայն եմ, մենք մշտապես պետք է մեր ուշադրության կենտրոնում պահեն համայնքապետերը։ Ուզում եմ ընդդիմության մասին։ Ես էլ մեր լրատվամիջոցում մենք շաբաթվա ընթացքում հյուրեր ենք հրավիրում։ Ես ճիշտ ասած գործընկերներին էլ կառաջարկի, որ սա դարձնենք բան, չեմ ասում մենք պիտի պահանջենք, ես ճիշտ ասած կարծում եմ, որ ընդդիմությունը պիտի այս օրակարգային հարց դասեն, նախ իրենց կուսակցության անդամներ են, եւ հետո այսօր բոլորիս ուշադրությունը Սյունիքն է, եթե Սյունիքը կորցրեցի, վերջացավ Հայաստանը։ Սա պիտի չգիտեմ ինչ որ հանձնաժողովի հարցեր են քննարկում, չգիտեմ ինչ հարցեր են քննարկում։ Ես ասած հիմա շատ սուր քննադատության արժանացան ընդդիմադիրները։ Ես փորձում եմ այնուամենայնիվ ես նայած հետաքրիր է քո կարծիքը որից փորձում եմ այս ընթացքում հնարավորինս խնայել ընդդիմությանը։ Ինչու՞, որովհետև ասում եմ կա մեծագույն չարիք, այս չարիքը եկել է երկրի գլխին եւ շարունակում է չարիքն ու ողբերգությունը վերել։ Այդ Նիկոլ Փաշինյան անունն է եւ պիտի ամեն ինչ անել իրեն հեռացնել եւ հնարավորինս ուժ տալ պայքարող ցանկացած մարդու ցանկացած բայց նաեւ մենք միասին հարցեր ունենք տալու։ Ես համաձայն եմ ձեզ հետ, բայց մենք տեսեք մենք պետք է թույլ չտանք նաեւ որպես ընդդիմությանը աջակցող այսպես հրապարակային խոսք ունեցող անձինք պետք է թույլ չտանք, որ այն մարդիկ, որոնց իրական նպատակը ընդդիմությանը թույլատնելն է, իրենց շատ այսպես ասած առիթավորվել, բայց մենք որպես մեզ իրավունք կարող ենք վերապահել հարցեր բարձրացնել եւ դա
դա եւս օգնության ձև է ընդդիմությունը միանշանակ այդպես չի ճահճանա եւ հնարավորություն կունենա տեսնել իրականությունը, տեսնել այն ինչ իրենք չեն տեսնում, տեսնում է Տիկին Թովմասյանը, տեսնում մեկ այլ լրագրող, մեկ այլ լրատվամիջոց։ Ինչպես է եւ ինչ է պահանջում ընդդիմությունից, ես թեկուզ այս տղաների արդյոք այդ ակցիան մեկօրյա, մեկ անգամյա բավարար է եւ պիտի շարունակական։ Ես կարծում եմ, այս առումով մենք պետք է ռազմավարություն ունենան եւ մշտապես հանրային օրակարգում պահեն այս հարցը։ Դրանք պետք է լինեն ակցիաների, տեսքով չգիտեմ իրենք ինչ մարտավարություն ունեն այսպես, բայց այդ իրենց ամբողջ պայքարի մեջ սա կարևոր տեղ պետք է ունենա։ Սա նաեւ մեկ այլ նշանակություն ունի, որովհետեւ առաջիկայում ամենայն հավանականությամբ կարևորագույն քաղաքական իրադարձություններ են սպասվում։ Քաղաքական պայքար է սպասվում։ Հանրության մեջ հեղինակություն ունեցող մարդիկ տեսնելու են իրենք որքանով են պաշտպանված, երբ որ միանում են ընդդիմությանը։ Կամ ընդդիմությունը որքանով է փորձում իրենց պաշտպանել, որը պարզ է, ընդդիմադիր դաշտում գործելը երաշխիքներ չի տալիս, որ դուք պաշտպանված եք, որտեղ իրավապահ, դատաիրավական կառույցները պետության ձեռքին է եւ իշխանության ձեռքին կարող են դառնալ գործիք քո դեմ։ Բայց պետք է տեսնել, հիմա շատ մարդիկ կարող են տեսնել, եթե այսպես Աստված չանի, ընդդիմությունը անտարբերության մատնի Սյունիքի համայնքապետերին կամ մոռացության մատնի կամ այս թեման տակ չվայ շատերը պետք է մտածեն, չէ՞, իսկ արդյոք արժի հաջորդ առավել վճռական պայքարի փուլում միանալ այս ընդդիմադիր ուժերին, որովհետեւ որ պայքարող մարդը որից անպայման ձևը գտնելու է, բայց այս մարդկանց հետ ճիշտ է ասում, ուժերի մասին եմ խոսում։ Եվ այդ մարդը եւ այդ ուժերը, որոնց մենք այս պահին վստահում ենք եւ ակնկալիք ունենք, որ ապագայում եւս վստահելու ենք իրենց առաջնորդներից հեղինակությունից ելնելով, այս ուժերը կորցնելու են աջակիցների։ Այստեղ պետք է միանշանակ հասկանալ։ Պետք է ես օրինակ այս առումով միանշանակ ողջունում նախագահ Քոչարյանի տեսակետը, դուք հիշում եք ինքը ընտրությունից հետո հավաքեց բոլոր համայնքապետերին, 40-ից ավելի համայնքապետերին, որոնք աջակցում էին Հայաստան դաշինքին եւ ամեն կերպ հորդորեց իրենց մնալ իրենց տեղում, պայքարել եւ ինքը կաջակցեց։ Շատ լավ պրակտիկա, որ պետք է բայել օրակարգում։ Շատ լավ, բայց ես կարծում եմ, որ մեկօրյա այդ պայքարը շատ քիչ է։ Դրա համար պետք է օրակարգում բայել։ Այո, օրակարգում байել հասկացանք ինչ է, եթե ասենք շապիկները հակակ, այդ օրը թեմարդաց ինչ ազատության մեջ են այո։ Չէ, միանշանակ ազատության մեջ հիմա ոնց որ ես երեք խոսում եմ, ասում եմ դե ես փորձեցի 7 ժամ շարունակ SSS եւ ընկերներիցս մեկը ճիշտ նկատեց, ասեց եւ Անժելա ազատության մեջ են, այսինքն ինչ է նշանակում միջև են պա որ այս մարդիկ ազատության մեջ են, մենք պիտի ես կարծում եմ դու մեր պայքարը պիտի շարունակենք, որ այս մարդիկ էլ չեմ ասում ընդդիմության մասն է գնացեք ամբիոնը փակեք, գնացեք չգիտեմ ինչը շրջեք, գնացեք ասեք ուղղակի չենք աշխատում ես, թույլ չենք տալու, ինչ հանձնաժողովի նախագահ, ինչ ազգային ժողովի շատ կարևոր բան, շատ կարևոր տեղեր ազգային փոխնախագահ չառաջադրել են ընդդիմության կողմից, քանի դեռ այդ մարդիկ ազատության մեջ չեն։ Ընդհանրապես կատվածարանային աշխատանք ասեն են падգամավորներ, են մարդիկ, Սյունիքի ես անդիկ համայնքապետեր որ падգամավոր են ընտրված, քանի դեռ չեն եկել այստեղ նստել, մենք չենք աշխատում։ Բացի այդ համայնքապետերից, հիմա պետք է հստակ ցայլ ասենք թեման ամփոփել, որովհետև բավական թեմաներն են կեսած չթողնեն։ Ավելի քան 350,000 քաղաքացի, ովքեր ընտրել են պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքներին, իրենք չեն ընտրել այս քաղաքական ուժերին, որպեսզի իրենք գնան ազգային ժողովում աշխատեն քաղաքացիական պայմանագրեր։ Իրենք ընտրել են այս ուժերին, ասենք գնացեք հեռացրեք Փաշինյանի իշխանությունը։ Այսինքն որևէ համագործակցություն չի կարող լինել իշխանություններ։ Ու այստեղ իմ համար օրինակ անկեղծորեն անհասկանալի է Արտուր Վանեցյանի հայտարարությունը, որ եթե հանուն պետության լինի, մենք պատրաստ ենք համագործակցություն։ Չի կարող դավաճանը ունենալ հանուն պետության։ Շատ լավ սահմանացել, հենց գանք այդ թեմային ընդդիմության աշխատանք, հա, գալիս ենք դրան եւ այն հայտարարությունները, որ Նիկոլ Բար եւ կապիտուլյատ, հա, այս բառերի հետ կապված դու ճիշտ նկատեցիր ոչ միայն Վանեցյանը, շատ-շատեր այնտեղ տեսնում եք, մեկն էլ ասում է, ես ճիշտ ասած չեմ լսել։ Երեք իմ հյուրերից Արշակ Զաքարյանը ասաց, որ ինչ որ մեկն ասել է, այո, ես ընդունում եմ, որ մենք դատապարտում ենք այլ ինչ որ տեղի ունեցավ Արարատ Միրզոյանի հետ, բարև ձեզ, ոնց թե ընդունում եք։ Այսինքն այնտեղ 10,000 հայրենիքը անցնել է, այս մարդիկ պետք է սակի, այս մարդիկ պետք է սակի, ընդդիմադիր ուժերը Հայաստան դաշինք պատիվ ցանկացած դեպքում եւ դուք անունը չգիտեմ կդնենք հանուն հայրենիքի, հանուն Մոսկվայի, հայրենիքը հանձնված է, կդնենք հանուն Մոսկվայի, թե հանուն Անկարայի, չի կարող լինել համագործակցություն այս քաղաքական ուժի հետ, որովհետեւ անգամ մենք չէ, եթե մենք էլ չէ, դուք հայտարարեք որ եք դավաճաններ են։ Դավաճանը չի կարող հանուն հայրենիքի ինչ-որ ծրագիր։ Դավաճան, կապիտուլյան, չէ, հող անձնած։ Դավաճանը չի կարող, դուք տեսել եք ասում որևէ դավաճան, որը
ինչին որ դավաճանել է, հանումները ինչ որ լավ բան է։ Ոնց որ Ստալինն ու Չերչիլը ուզվելը ասեին մենք պատերազմը կապիտուլյացիոնից հետո Հիտլերի հետ համագործակցել աշխարհին։ Սա աբսուրդ է։ Այնպես որ ես խորհուրդ կտամ եւ Արտուր Վանեցյանին եւ ընդհանրապես ընդդիմադիր ուժերին, եթե իրենք չեն ուզում կորցնել իրենց վստահությունը, չգնալ այդ ճանապարհը, որովհետեւ եւ դատապարտվելու է, որովհետեւ 350,000 քաղաքացին ձեզ չեն քվեարկել որ դուք գնաք հանուն հայրենիքի Ալեն Սիմոնյանի հետ համագործակցություն չկա Կոնջոյանի կամ ձեզ քվեարկել են, ես ձեզ քվեարկել եմ, Հայաստան դաշինքին քվեարկել եմ, որպեսզի դուք գնաք եւ հեռացնեք Փաշինյանին։ Չէ, իրենք կան իշխանության նախ եւ առաջ Հյուրերից մեկը ճիշտ ասես, մենք ձեզ չենք ընտրել, որ դուք գրականների ընդդիմություն խաղաք։ Մենք ձեզ ընտրել ենք, որ դուք իշխանությունը վերցնեք, ասած վռնդեք, եթե չեք ասեք, հիմա պիտի վռնդեք։ Փաշինյան թիմի շատ վատ են զգում կապիտուլյանտ բառից, բայց կապիտուլյանտ բառը ինչ է նշանակում։ Կապիտուլյանտ բառը հայերեն բառը, բացատրական բառերից եթե հանենք, դուրս կգա երկիրը պարտության տարած կամ խայտարակ պարտությունը այս բանանով փաստաթուղթ ստորագրած առաջ։ Իդեպ կարծեմ դու լավ աշխատանք ես տեսանյութ կա, մենք պատրաստել ենք։ Ես գործընկերոջս խնդրել եմ 2016 թվականին Փաշինյանը ինքը տեսեք անգամ ոչ թե պատերազմի պարտությունը, այլ Փաշինյանը անգամ տեսեք, անգամ համաձայնությունը կամ փողզիչումը այն պարագայում երբ որ Ալիևը սպառնում է, դա էր անվանել կապիտուլյացիա։ Մենք Ադրբեջանի հետ Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ երբեք չենք բանակցի, եթե գործընթացից բացակայ է Արցախի հանրապետության պաշտոնական ներկայացուցիչը։ Այս իմաստով խստորեն դատապարտում ենք Հայաստանի Հանրապետության որևէ բանագնացի Ղարաբաղի հարցի կարգավորման շուրջ Ադրբեջանի հետ բանակցելը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցչի բացակայության պայմաններում, այս պայմաններում, երբ Ադրբեջանը շարունակաբար հոխորտում է ոչ միայն Ղարաբաղը, այլև Երևանն ու Սեփականատիճը իրերը լինելու մասին պաշտոնական Երևանի հայտարարությունները փոխզիջման պատրաստակամության վերաբերյալ ոչ այլ ինչ են, քան կապիտուլյացիոն ձևակերպումներ։ Քանի դեռ պաշտոնական Բաքուն հայտարարում է, թե Ստեփանակերտի վրա ադրբեջանական դրոշ պետք է ծածանվի, հայկական քաղաքական բառապաշարից փոխզիջում բառը պետք է արմատախիլ անել։ Ու եթե ապրելու մեր պատմական ճակատագրի կրկնվող ցիկլը հաղթահարելու կամք ունենք, ուրեմն պիտի չվախենանք հայտարարել, Աղդամը այո, մեր հայրենիքն է։ Հիմա դուք տեսաք, ինքը որ անգամ փոխզիջման մասին խոսելը Փաշինյանը համարում էր կապիտուլյացիոն ձևակերպում։ Հիմա մարդը չի խոսում, մարդը գործում է, ոչ թե փոխզիջում, այլ զիջելը ինչ հնարավոր է, գերիներին չի վերադարձրել, անվտանգության ոտիչի ապահովել, Ստեփանակերտի մի մասը մնացել է առանց խմելու ջրի, ես կարծեմ նաև այդ թեմայից։ Այո, այսինքն մնացել է վտանգ, հայրենիքը հայտնվել է ծայրահեղ անվտանգ վիճակում։ Եվ հիմա իրենք ասում են, ինչու եք մեզ ասում կապիտուլյանտ։ Չէ, հիմա արի ամենեկս 5 անգամ հանգիստ ասենք կապիտուլյանտ Նիկոլ։ Հանգիստ չէ, որովհետեւ գործեր կարող ենք ասել, սա փաստ է, առաջնորդվում ենք Նիկոլ Փաշինյանի խոսքերով։ Եթե սպառնալիք է անգամ հնչում, չէ, մեր հասցեին։ Տեսեք, Փաշինյան, եթե Փաշինյանը այսքան մեղմ իրողությունն էր կապիտուլյացիա անվանում։ Այո։ Այս պարագայում իհարկե ես խորհուրդ չեմ տալիս անվանել, բայց կարելի է անվանել անգամ կապիտուլյանտ Շան որդի, բայց Շան որդին եկեք չանվանենք, կապիտուլյանտ։ Հիմա այս մարդը երկիրը հասցրել է այս վիճակի ու եկել ինչ են անում։ Ասում են մեզ մի ասեք կապիտուլյանտ։ Լավ չեն ասում ժողովուրդ եկեք օգնեք հասկանանք ոնց է իրավիճակից դուրս գանք։ Իրենք իրենց պիտակավորումներն են փորձում անել։ Ուրիշ բան ասեն։ Հայանքն էլ չէ քերականացրեցին, նախորդ շաբաթ մենք խոսեցինք դրա մասին։ Հիմա չասեք Նիկոլ ու ներողություն խնդրեք։ Չէ, հիմա չէ։ Եվ թե ասեք Նիկոլ ու ներողություն։ Հիմա ես Նիկոլ Քիդմանի մասին եմ խոսում։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Իրենք ոչ թե փորձում են այնպիսի բաներ չանել, որ հանրությունը իրաց չհայոյի, այլ հայանքը քերականացնում են, որ մեկը գիտեն անելու են դες բաներ։ Իրենք որ կա գող սիրտը դող, չէ։ Իրենք գիտեն իրենք ինչ են անելու։ Իրենք գիտեն
իրենց առաջ դրված ծրագիրը որն է, հասկանում եք։ Եվ այդ ծրագիրը, որպես իրանք հնարավորինս կոմֆորտ բանում ապրեն, այսինքն չգիտեմ, դե հիմա բարձ գյուղացի մարդ է, հայրենիքը հանձնած նախարարին ուզում է մայր հայոյի, բայց դե մտածում է այդ տարվա իր բանի վարունգի բերքը պետք է վաճառի, որ ասենք մի հատ նախարարին մայր հայոյելու տուգանքը վճարի, ասում է դե լավ գնամ վարունգից դաշտում կհայոյեմ։ Այսինքն հիմա Բորիս դու կարծում ես իրանք քանի որ ապագայում անելիք ունեն, ուրեմն քիչ է տարածի համար ասենք կապիտուլան, մտածում եմ որ Սյունիքն էլ պիտի տան, նայել պիտի տան։ Իհարկե ինչի մասին է։ Միանշանակ ես չգիտեմ Սյունիքն են տալու, թե մեզ ամբողջ երկրով են տալու, բայց ակնհայտ է որ իրենք նախապատրաստվում են մի հատ նոր ինչ են սահմանափակումներ այդքան մտցրել։ Ինչ են տարբեր բաներ քրեականացել։ Դրա պատճառը ի՞նչն է։ Դրա պատճառը այն է, որ տեսեք ի՞նչն է։ Ոնց որ պատերազմի ժամանակ հարաբերական անդորի պայմաններում իրենց համար օրենսդրական բազա են նախապատրաստում, որպեսզի հենց իրավիճակը գա այն իրավիճակ, որին իրենք սպասում են, իրենք մեզ բոլորի բերանը փակել, կալանավորել, ազատազրկելու հնարավորությունները օրենքով ունենան։ Հասկանում եք, դրա համար պետք է սրա մասին հիմա ասենք ոնց որ արեցին էլի Արցախյան պատերազմի ժամանակ է որ հանձնում էին, բանը գտան բոլորի բերանները փակելու, միլիոնավոր չգիտեմ ինչ այն ժամանակ տուգանքները կորոնավիրուսի ժամանակ որ բարձրացրեցին, ռազմական դրության ժամանակ, արտակարգ դրության ժամանակ ոչ պաշտոնական տեղեկատվություն տարածել։ Այն ժամանակ էլ շատ ինձ մոտ հարց էր առաջում, լավ կորոնավիրուսը ինչա որ այսքան խիստ օրենքներ եք ընդունում։ Բարձրացավ չէ, հետո ինչի ավարտել։ Պատերազմն էր, չէ՞ պատճառը, որ գալու էր պատերազմը։ Կարծում ես, ես կարծում եմ թե այնքան արդեն այլանդակություններ են արել։ Ես առնվազն նման եզրահանգումներ անելու իրավունք ունեմ իրենց գործունեությունից ելնելով։ Եվ հիմա շատ հանգիստ մարդիկ կան այս մարդուն կապիտուլյանտ ասել, որովհետև ինքն է իրեն այդ ձևակերպումը տվել եւ երկրորդը որովհետև եւ նաեւ այս խոսքը ուղղել падգամավորներին առաջնորդվելով 2016 թվականի Նիկոլ Փաշինյանի ասած խոսքերով նրանք ովքեր հա ում որ այսպես ասած ստորացնում են չէ այսպես է բառը կարծեմ ստորացնել իրենք բայց ինքն ասում է քանի դեռ Ադրբեջանը խոսում է սպառնալիքի լեզվով քանի դեռ խոսում են ոչ միայն Ստեփանակերտի ադրբեջանական լինելու մասին այլ նաեւ Երևանի եւ Սևանի ալիվը չխոսում սրանց մասին, հիմա էլ է խոսում։ Երևանը, Սևանը Եվ դուք խոսում եք փողզիչումների մասին, քանի անգամ Նիկոլ Փաշինյանը կառավարության պատերազմից հետո անգամ ինքը խոսում է փողզիչումների մասին։ Հետո գերի են վերցնում, այստեղ արդեն սպանում։ Փաշինյանը ասում է մենք պատրաստ ենք փողզիչումների, երեք էլ նույն բանը հայտարարեց։ Ասում ենք պատրաստ ենք թող Ադրբեջանը իր առաջարկները, Ադրբեջանը իր առաջարկներն արել է, ասել է մեր պատմական իրենց այսպես ասած հողերը վերադարձրեք։ Իդեպ ես ուզում եմ հիմա նաև դիպչունել ու առանձնացնել այնտեղ երիտասարդ падգամավորի կար, падգամավորի։ Աննա Մկրտչյանի։ Այո, Աննա Մկրտչյանի, գիտեք, համարձակ է, հստակ, խոսքը, ասելիքը, ձևակերպումները բավականին ողջունել է եւ դուք պատկերացրեք թե բոլորը այդպես պահեին իրեն։ Ինձ համար Աննայի նման ասեք բոլորը, զարմանալի է որ ինչ պիտի Աննա անեն Մկրտչյանին անգամ քննադատում են ընդդիմության դաշտում հանդես եկող գործիչներ, անուններ չեմ ուզում։ Աննա Մկրտչյանը ստեյջան տրամաբանորեն ելույթը տանում է եւ վերջում, ասենք շատ հստակ ասում է, եթե սա է, բա կապիտուլյանտ է, բա ինչ է։ Հիմա այս թեման էլ ամփոփենք։ Չէ, Նիկոլ բառն էլ մի բառով փաստորեն իմիջիալոց ես հյուր ունեմ, որ անդադ ասում են Նիկոլ, հետո ներողություն է խնդրում։ Այն 3 տարանոց բառի նման, ասում եք եթե հակառակը դա հայոյանք է, չէ՞։ Անցյալը ցույց տվեց դա, որ դա հայոյանք է ընկալում։ Դա եմ ասում, որ Ալեն Սիմոնյանի իմիջիալոց Ալեն Սիմոնյանի թե հետո խոսենք լավ դրա մասին։ Հիմա եկանք նրան, Ալեն Սիմոնյանի դեր կանոդանանք եւ հասանք նրան ամփոփելով այս հատվածը մեր դրույթի, որ այո, Փաշինյանի շատ հանգիստ կարելի ասել կապիտուլյան, որովհետև իրականում իր արածը կապիտուլյացիա էր։ Վախենում եք Նիկոլ ասեք։ Հիմա այս տպավորությունը ես ասեք Նիկոլ էլի ձեզ տուգանը։ Նիկոլին։ Ասա Նիկոլին, հա։ Ինչպես Տիկին Թովմասյանն է ասում։ Այո։ Ձեր գրպանն եմ գցում։ Հանգիստ։ Ինչպես Տիկին Թովմասյանն ասում Նիկոլին շատ հանգիստ կարող եք ասել կապիտուլյան, որովհետև Չէ Նիկոլին հանգիստ կարող եք ասել Նիկոլ, հետո կարող եք ասել Եթե շատ բարկացած լինի, կարող եք ասել Ալեն Սիմոնյան։ Եթե շատ բարկացած լինի։ Հիմա անցնենք հաջորդ թեմային, շատ վտանգավոր թեմա է, ուրեմն կա ազատամարտիկ։ Բայց այստեղ երկու խոսք ասեմ, էլի, որ ընդդիմության պահվածքի հետ կապված, եթե այսպես հիմա արդեն նկատելի է, որ այն անձիկ, ովքեր պայքարել են, հավատացել են, գնացել են ընդդիմության հետևից,
հստակ է, որ իրենց ակնկալիքները բոլորովին այլ ակնկալիքներ ունեն։ Արմեն Գևորգյանը երբ որ խոսում է, ներկայացնում էր այդ ծրագիրը հանձնաժողովի նախագահ, ինչպես է պատկեր, հրաշալի, պրոֆեսիոնալ, շատ բարձր մակարդակով, ես մի հրապարակման հանդես եկավ, մեր կայքը, որ Արմեն Գևորգյանը երևի ժամանակն ու տեղը ամեն ինչ շփոթել է, որտեղ, ում հետ, ինչպես, այսինքն ինչպես Բորիսը ասեց ում Դավաճան կապիտուլանտների հետ գնացել ինչ աշխատանք իրանք են անվանում դու գնացել ես շարժումը ինչի մասին դա մի անհետեցություն է այլիքի փրկության շարժումը այո որը համառային արձակուրդներ են տատիկի տուն սա անհետ ես տատիկի տուն հիմա բոլորին տուն Նիկոլի տատիկի տուն է գնացել այո բոլորին հիմա այս պարագայում եթե իրենք փորձում են համագործակցության ինչ որ եզրեր գտնել ընդդիմության հետ, այնպես որ բոլորից այս բան հաթեթավորված կուղարկեն արդեն ճիշտ է Նիկոլի տատիկի հիմա սա ինչ է Արմեն Գևորգյանի նկատմամբ ամենայն հարգանքով, բայց դա խնդիր կա։ Իրենք ընդդիմադիր գործիչներ չեն։ Արմեն Գևորգյանը երբ հանդիպություն եղել։ Ինքը սովոր է կաբինետային, իշխանական, ինչ-որ հրանգներ, շատ լավ է աշխատում ընդորում։ Եվ այստեղ կարծում եմ ընդդիմությունը պետք է մի հատ մոտեցում ունենար։ Քանի որ չէին հաղթել ընտրություններում, պետք է ազգային ժողով գնային այդ ամբողջ ցուցակի այն ներկայացուցիչները որոնք մահապարտի կռիվ կտային։ Այո, ինչի մասին։ Որոնք մահապարտի կռիվ կտային ուղակի, ես ուղակի օրինակներ բերեմ։ Մեր գործընկերները Արեգնազ Մանուկյանը, Ագնեսա Խամբոյանը շատ լավ են այդ բանի մեջ այսօրվա իրողության մեջ աշխատում, որովհետև իրենք հասկանում են, օրինակ Արեգնազ Մանուկյանը շատ հանգիստ Նիկոլի ցենկում բանել չի ասում։ Շատ հանգիստ իրեն դրսևորվում է, որովհետև մարդը կարծում եմ, որ վստահ որ գիտակցում ունի որտեղ այդտեղ ինչ ժամանակ չլիներ Սոնա Աղեկյանը որ պայքարի բան պիտի չլիներ Մենուա Հարությունյանը Կարմիկ Իսագուրյանը իմ ասածը ինչն է Էդգար Ղազարյանը նախավերջին անվանը դեպքա լավազան չէ ես ասեք Էդգար Գևորգ Պետրոսյանը պետք է գնային ազգային ժողով մարդիկ հիմա Սերան Օհանյանը վաստակ ունի մեծ գեներալ Սերան Օհանյանը այնտեղ Սերան Օհանյանը չէ ընդդիմադիր չի հարց ընդդիմադիրների մասին չի դուք երբ որ հասկանում եք որ գործ ունեք այդ խմբակցության հետ, որոնք վարական որևէ սահման չունեն, որ կարող է մի հատ փողոցից եկածը կանգնի Սերան Օհանյանն ասի դուք փողոցից եք եկել ազգային ժողով։ Այս խմբակցությանը չպետք է մարտի մտնել Սերան Օհանյանի հետ կամ Սերան Օհանյանի գլխավորությամբ։ Ինքը էլիտա է Սերան Օհանյանը, կարևոր դեր է ունեցել Հայաստանի կայացման գործում։ Սերան Օհանյանը ենթադրում եմ, որ երբ որ նախագահ Քոչարյանն իրեն տարել է ցուցակ, նկատի ունեցել պետք է գնա կառավարություն։ Լավ, հիմա չստացվեց, կառավարություն դուք ձևավորեք, պետք է լիներ ընդդիմադիր մի հատ այնպեսի բլոկ։ Հակառակ հարցը տամ Բորիս, եթե իրեն գնացին այսպիսի ցուցակով, կարող եմ այս հարցեր ունենալ Հա, ուրեմն դուք եք խնդիրը, ոչ թե դուք գնացել եք վռնդելու, գնացել եք ինչ անելու, այո, պարոն Տիկին, օրիորդ։ Տեսեք, չէ, ես օրինակ Հայաստան դաշինքի մասով, ես Հայաստան դաշինքի մասով վստահություն ունեմ, որ իրենց օրակարգը շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանի իշխանություն թեռացնել։ Այդպես, պարոն Տիկին, օրիորդ, այո, մենք պատրաստ ենք հանրապետության համագործակցել առնում, մենք դա ասել է պատվիրակության դաշինքից, իրենցից մարդ չի։ Կապ չունի, դա տարածում է բոլորի վրա, ես տեսնում եմ թե նույն Սերան Օհանյանն իրեն ինչպես է պահում։ Չէ, հիմա մենք այո, մենք պատրաստ ենք, մենք չգիտեմ, մենք այսպես։ Չէ, ես ասում եմ, ես շարունակում եմ վստահ լինել, որ Հայաստան դաշինքը այն ընդդիմադիր ուժն է, որը շարունակում է իր օրակարգում պահել Փաշինյանի հեռացումը, գուցե այլ պլաններ կան, ես չգիտեմ, իրենց ներկայացուցիչ ես իրենց ներկայացուցիչ մենք նաև քննադատում ենք, չէ՞, մենք ասում ենք, որ կարող եք դուք ազգային ժողով գնալ մի հատ այնպիսի խմբակցությամբ, որը ուղղակի ունենալու պարոն Չարչյանի նկատմամբ, ոչ եք պատկերացնում Չարչյանը, պարոն Չարչյանը այդտեղ։ Կարծիքի ես հարգանքով իր գործունեության նկատմամբ բժիշկ Չարչյանը ընդդիմադիր գործիչ չէ։ Ընդ որում ոչ միայն ընդդիմադիր գործիչ լինելը չի խնդիրը։ Հայաստանի այսօրվա իրողությունների ընդդիմադիր է պետք։ Պետք է լինի մարդ, որը ունի մահապարտի գիտակցում եւ պատրաստ է որևէ սահման չպահել Փաշինյանի թիմակիցների հետ վիճելու ժամանակ։ Ես մի օրինակ եմ ուզում հիշել, սուպերմարկետինգից դուրս էի գալիս, իմ անձնական օրինակը։ Այն կանանց հիշում եք Նիկոլի հանրահավաքի ժամանակ։ Ասեցիք որ զուգագոլ բաներ են հագնում, ասեց մի հատ փոխենում եմ ես կանանց ճիշտն ասած, այդպեսի մի կին, այս բան մազերով դուք եք կանժելան, այսպես վրա տվեց։ Նայում եմ դե արդեն պարզ է, չէ՞։
վիզուալ նայում ես, հասկանում ես ով է այս կինը, ինչը, դա ինչ եմ անում, ես նայում ասում, դե տեղն է բերել։ Հա, sense վիրավորական ինչ-որ խոսքեր է ասում իմ հասցեին, դուք եք մեղավոր, որ Նիկոլայս վիճակում եղավ, դուք չգիտեմ ինչ, դուք այսպես կեղտոտ չգիտեմ ինչ, ես խոսում եմ։ Հիմա դուք վստահ եք, չէ՞ որ ես իմ կյանքում վիրավորանք երբևէ չեմ լսել կամ ինչ-որ մեկը բարձր ձայնով խոսի, նայում եմ այս կնոջը։ Պատկերացու, խնդրում եմ Բորիս, պատկերացու այդ հրապարակի այդ կնոջը, տեսար այդ։ Հա, զիգրով։ Այդ վախենալու այսպես։ Նայում ես, ես նայում եմ այդ կնոջը, մտածում եմ, խոսե։ Դուք պատկերացնում եք, պատասխանում եմ, հակադարձում եմ, չգիտեմ, բարձր եմ խոսում, բղավում եմ, ինչ որ բան եմ փորձում անել։ Ցանկացած քայլից դեպքում վստահ եք, չէ՞ որ ես պարտվելու եմ։ Այսինքն ինքը դուք երբեք չգիտես, ինքը կարող է գնալ ամենա անկախատեսելի քայլը, կարող է բղավել, կարող է գոռալ, կարող է հարվածել, կարող է ինչ-որ այլանդակություններ անել, ճիշտ է, կարող է, չգիտեմ։ Ես օրինակ ինչի բերեցի։ Ես ասեմ այս օրինակ ինչի բերեցի։ Ես ավելացնում կհասկանամ։ Ես ինչի օրինակ վերցի մեր գործընկերներին, Արմենսային եւ Արեգնասին։ Երբ որ իրենք խոսում են, որևէ մեկը չի կարող, չէ՞, իշխանությունից կանգնել, ասել դուք թալանչի եք։ Անկամ եթե այդպիսի բաներ չկա, ավելի գլոբալ բան։ Չէ, անկամ եթե այդպիսի բան չկա, բայց Սեյրան Օհանյանի մասին այնքան միֆեր են հորինել այս ընթացքում։ Չէ, ես ավելի գլոբալ բանի մասին եմ ասում։ Որ նույնը ես կարող եմ ասել Արմեն Գևորգյանի մասին։ Հիմա այնքան բաներ է պատմվել այս ընթացքում, որը իրական է, որը սուտ է, որը չգիտեմ հորինված է, չէ՞։ Բայց հանրության մեջ ինչ-որ նստված է։ Դու ուրիշ հարցը։ Չէ, հանրության մեջ ինչ-որ նստված է։ Ճիշտ է, բայց կարող չէ Ագնեսային ասել դու թալանել ես։ Ուրիշ բանի մասին եմ ասում։ Ու անգամ մի մամուլի հրապարակ։ Ես քո նախորդ խոսքն եմ ուզում զարգացնել։ Տես, եթե երբ որ դու գնում ես ազգային ժողով, ինչ որ դու ասացիր, ես այդ քո միտքն եմ զարգացնում, ուղղակի այս օրինակի վրա։ Երբ որ դու գնում ես ազգային ժողով, դու գիտեք, չէ՞ ում հետ գործում եք։ Դու գիտեք անկիրթ, տգետ, չէ՞, սահմաններ չճանաչող, հետագիր չունեցող, ես խոսում եմ իմ քայլականների մասին։ Գրեթե առանց բացառության, եթե այնտեղ կարող եք ասել Վլադիմիր, ինչ է, Վլադիմիր Վարդանյանի մասին, որ իբրև թե կիրթ մարդ է, մեկ էլ հասկանում ես ավելի լավ է ես կիրթ են խելքի սրիկայության բանն էլի կիրթ մարդ, որը ում համար հայրենիքը ընդամենը տարածք է, ասում եմ մեկը տարածքների համար, չգիտեմ ինչ չեմ ասում, չեմ ասում Նիկոլի մասին, որ ասում եմ կարող ամեն լճի համար մենք պիտի գնանք, այսինքն sense նվիրող այս որակը, երբ որ դու գնում ես այդ որակի հետ նույն հարթության վրա, ես պատահական չբերեցի այդ կնոջ օրինակը, երբ որ դու գնում ես այդտեղ եւ դու փորձում ես իր հետ ինչ որ մի բանի, դու վստահ եղի ինքը քեզ հավաս հարտանելու է իր հարթություն, քեզ տնորելու է այդտեղ ու քեզ հաղթելու է։ Իրանք այդպես անելու են ընդդիմության հետ, վստահեցնում եմ քեզ, եթե նույն ոճով շարունակեն իրենք, այո, մենք խոսենք, մենք քննարկենք, մենք հանձնաժողովի նախագահ ընտրենք, ես քեզ վստահեցնում եմ, մեկ ամիս հետո իրենք տանելու են այդ հարթությունը, այդ հարթությամբ ես փչացնելու են իրանք բոլորին եւ այդտեղ հաղթացել են։ Եթե ես կնոջ հետ գնա ինչ որ բանի, ես այդտեղ պարտված եմ։ Հիմա իրենք գնացել են։ Երբ որ ազգային ժողովի փոխնախագահ էին առաջադրում, մենք հոդված հրապարակեցինք, ասենք լավ կլինի, այո, զորավարն էր դրա մասին խոսել, որ լավ կլինի ընդդիմությունը չառաջադրի ազգային ժողովի փոխնախագահ։ Ընդդիմությունը առաջադրեց, ինչ եղավ։ Փաշինյանը քեզ իրենք երկու անգամ ճնշեցին, կապիկություն արեցին։ Վերջում Ռուբինյանը հանգել ասում, խնդրում եմ ընդդիմություն ջան, ընտրեք Իշխան Սաղաթելյանը, ծաղրի առարկա դարձեցին ընդդիմադիր խմբակցություն։ Ես սա ամփոփելով անցնենք հաջորդ թեմային, շատ ծանրացած։ Ընդդիմությունը ընդամենը քանի օր է աշխատել, չեմ 4 2 շաբաթ։ 2 շաբաթ, բայց պիտի հետևություն անի, եթե այդ հարթության մեջ գնաց, իրենց ցանկացած պրոֆեսիոնալ բեկելու է նորից, որովհետև դուք այդ բառապաշտ սահմաններ չունեցող ցինիկ անդաստիրակ մարդկանց անհետագից մարդկանց ցանկացած պրոֆեսիոնալ մարզիկ, բռնցքամարտիկ լինի, չգիտեմ, ձյուդոիստ լինի կամ այլ մշամարտիկ լինի, իրենք երբ որ գնում են որևէ մրցույթի, հետո դրա տեսակետությունները նստում նայում են եւ իրենց հակառակորդի եւ իրենց, որպեսզի հասկանան, օրինակ իրենք որտեղ սխալ թույլ տվեցին, իրենց հակառակորդը ինչ հնար կգործադրեց, որպեսզի հաջորդ անգամ հասկանան կամ շատ այդպիսի հետաքրքիր դոկումենտալ ֆիլմեր կան, որ ասենք Մայք Թայսոնը պատրաստում է մի շատ կարևոր մրցակցի հետ մենամարտի, ինքը ժամերով, օրերով նայել է այդ մրցակցի տարբեր մենամարտեր, որպեսզի հասկանա ինքը ինչ հնարքներ է գործադրում։ Բայց իմ քայլին արդեն բարձա չէ, 3 քայլը ունի լավ հնարքներ, ընդ որում ես ձեզ ասեմ, դրանք մեզ շատ էժան են թվում, բայց իրական քաղաք տեխնոլոգիայի մասում շատ լավ են աշխատում են։ Հիմա ընդդիմությունը պետք է այդ ամեն ինչը հաշվի առնի։ Եվ եթե փոփոխություններ են անում, չգիտեմ, դա իրենց որոշելիքն է, բայց ես կուզենայի, որ որոշ փոփոխություններ լինեն։ Օրինակ
Ես ասացի չէ որ կան մարդիկ ում մասին միֆեր են հորինել։ Այդ Փաշինյանի թերթը հայկական ժամանակը տարիներ շարունակ այդ մարդկանց հրեշա, չէ՞։ Դա մի կողմ թողենք։ Չէ, ես հիմա գալիս եմ դրան։ Հրեշա չէ որոշ մարդկանց սարքել։ Հիմա այդ մարդիկ լավն են, վատն են, իրենք կառավարությունը կարող են իրենց այլ դրսել, բայց պարլամենտը խոսքի տեղ է։ Պարլամենտը բանավեճի տեղ է, չէ՞։ Հիմա եթե դեր մասին ենթադրենք Աստված չանի, լինի 10 հրապարակում պետական բյուջեից գումար մսխելու մասին, երկու-երեք հրապարակում ձեր տղյակ կառուցելու մասին, չգիտեմ, այլ ինչ-որ տարբեր սկանդալային պատմությունների մասին, դուք եղել եք ենթադրենք նախարար, չէ՞։ Դրանց մի մասը վստահաբար սուտ է։ Չգիտեմ, մի մասը ճշմարտություն, պիսա ճշմարտություն է, չէ՞։ Բայց երբ որ ես եւ դուք դուրս գանք բանավեճի, չէ՞։ Ես այդ ամեն ինչը սուտը, այդ հորինված այդ լեգենդները լցնելու եմ իմ ելույթում, արդեն դուք դժվարությամբ դուք ոչ թե գալու եք, դուք ոչ թե գալու եք ինձ հարվածեք, այլ դուք գալու եք պաշտպանվեք։ Լավ, հիմա ես մի բան ասեմ, ես մասամբ եմ համաձայն, որովհետև այն ինչ դուք ասեցիք, ասենք թե այնտեղ մարդիկ կան իրենց հասցեին կարող են ասել, դրա պատասխանն էլ կա։ Նախ, այդ ումով եք եկել մեզ ասում, մի հատ Գագիկ ինչ կա շարակեր, վարկաբեկա չէ մի գեներալ կա, ընդ որում իր թափթփուկները ես այսօր հիշեցի։ Այդ երբ որ առաջին հանրահավաքի ժամանակ եկել էի։ Ճիշտ եք ասում, հիմա հարայինը Սեյրան Օհանյանին չլիներ թե ես չեմ ուզում ֆիքսվեմ Սեյրան Օհանյանին, ես ուղղակի ուզում եմ ասել, որ ես ասեմ այդտեղ էլ չեմ, եթե այդտեղ էլ համարցակ լինեն, այդտեղ էլ չեն պարտվի։ Ասեն թե բերեք մի հատ նժարների վրա դրեք, տեսնեմ ես ինչ եք խոսում, այ թափթփուկներ դուք ով եք որ տանեք մեզ այս արտություն։ Ձեր ասածը ինչ իրավունքով եք դուք խոսում։ Ձեր ասածը միանշանակ ճշմարտություն է, բայց դրա համար հավելյալ աշխատանք է պետք։ Դրա համար շատ ավելի Օրինակ դրա համար պետք է ընդդիմությունը ջանքեր դնի, բացի այն թալանը, որ սրանք են արել։ Օրինակ, պատգամավորներից մեկի մասին կա լուր եւ ես 99% վստահ եմ, որ այդպես է, որ բուկմեյքերական ընկերություններից մեկը այդ մարդուն վճարել է ավելի քան $200,000, որպեսզի իշխող պատգամավորի մասին է։ Որպեսզի ինքը բուկմեյքերական ընկերության համար անհրաժեշտ օրենք անցկացնի։ Մարդը օրենք անցկացնի։ Մեկ ինֆորմացիա վերախավում նստած պատգամավորներից հիմա դերերով ես առավոտյան ինչ էի գրել։ Ասել է ժողովուրդ ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ հանրության բավական լայն զանգվածի համար Արցախը անվտանգությունը հետաքրքիր թեմաներ չէ։ Եթե դուք այդ մարդկանց համոզեք, որ իրենցից գողացել են յուրաքանչյուրից 345 դրամ կամ իրենց հասանելիք 367 դրամ օգնությունը սոցիալական չեն տվել, իրենք լվան կտանեն այս իշխանությունը։ Որից ես կարծում եմ դուք հիշում եք չէ էլեկտրիկ Երևանը։ Այո։ Հիշում եք չէ պատմությունը։ Որից ես կարծում եմ, չգիտեմ կհամաձայն ես թե չէ, ես կարծում եմ ոչ մի հարցում չպետք է գնալ իրենց բանավեճի մի հարթության մեջ։ Երբ որ հարցնում են Վահե Հակոբյանին, դուք տանը ունեք նկար, այդ տխմար։ Ուրեմն դու մի 100 միլիարդների հարստություն տվել ես թշնամուն, կոտորածը կազմակերպել ես, դու եկել ես ողորմելի թշվառական, ինչ որ նկար կտավից ես խոսում։ Այ շատ ճիշտ է։ Եվ այն մյուսը գալիս հարցը բարձրացնում, դու բանակի չգիտեմ, այ ողորմելին բանակը ավիրված է, երկիրը ավիրված է, այսինքն եթե ես ամփոփեմ հետո եթե մենք գնանք իրենց հետ մի հարթություն, ուրեմն այդտեղ պարտված եք, այդ կնոջ օրինակը պատական չպես, ուրեմն չպետք է ընդդիմությունը գնա մի հարթության վրա, ոչ մի հարթում եւ մի անգամից թույլ չտա բար դուրս գա։ Իսկ եթե ժամանակին հիշում եք ես ձեզ մոտ հարցազրույցի ժամանակ ասեցի, եթե ժամանակին իրենք ասում էին թալանչի բան, հենց այնտեղ բերանի մեջ խեղդեին այդ խոսքը նույն հանրապետական կուսակցությունները եւ ասեին այդ տխմար հայրենիքի դավաճան, չգիտեմ, թափթփուկներ։ Դուք եք եկել մեզանից ինչ-որ ես ձեզ համաձայն եմ, քանի որ այս խմբակցությունների, ընդդիմադիր խմբակցությունների աշխատանքը ոչ թե իշխանությունը կոնստրուկտիվ հարաբերություններ ունենալն է, այլ դեստրուկտիվ, պետք է քանդել այդ իշխանությունը։ Ապա իշխանությունը, որին դու պետք է քանդես, իր ճիշտ է, որպես բանավեճի մեջ հարցերի պատասխանես, արդարանաս ավելի պետք է ուղղակի դեր ասած այդ համաձայն եմ։ Երբ որ իրենք այդպիսի հարցեր են բարձրացնում, օրինակ ես ընդդիմությանը նաև ասացի, երբ որ մարդը բարձրանում է Սեյրան Օհանյանին իր որդու մասին բամբասանքի մակարդակի բանը ասում, որ իր ոտքին է կրակի, Սեյրան Օհանյանը ոչ թե պետք է արդարանա, ոչ թե պետք է արդարանա, Սեյրան Օհանյանը կան չէ այդպիսի լուրեր, կամ մեկ այլ պատգամավոր ասի լավ,
Այսպեսի բամբասանք եք տալու։ Որ մենք էլ լսել ենք, որ ձեր խմբակցությունից կա մարդ, որը մարմնավաճառ աշխատել։ Իսկ ես կարծում եմ ընդհանրապես պիտի ասի դուք առնվազն այս ուժը իրավունք չունի որևէ հարց բարձրացնելու։ Անդրանիկ Քոչարյան ընդհանրապես այդպեսի բամբասանք է, ընդդիմությունը պետք է մտցնի օրական։ Եթե այդպես է, պետք է անել այնպես, որ իրանք հասկանան, որ եթե իրանք որևէ քայլ են անում, տասնապատիկ դրա պատասխանը։ Ես կարծում եմ, որ միանգամից պետք է մերժել, ասել ոնց այն ուժը եւ դա ոչ թե պիտի մնա այն Աննա Մկրտչյանի վրա որ վերջում մասին, ընդհանրապես կապիտուլյացիա Նիկոլա Քիչյանի, այսինքն համաձայնեցին, որ պետք է շատ կատեգորիկ լինել եւ չգնալ նույն հարթության։ Այսպես շարունակենք։ Հիմա անցնենք հաջորդ թեմային։ Հաջորդ թեման վերաբերում է ադրբեջանցի դիվերսանտներին, ազատամարտիկ, վերջ պատերազմի մասնակից Արտուր Այվազյանը, ընդ որում սա հայտարարել նաև նույն ինքը Մանախան, սա հայտարարել նաև 2 կամ 3 ամիս առաջ իր կալանավորում տալիս նորից մեդիա եթերում, որ իրեն ազգային անվտանգության ծառայությունից զգուշացրել են, որ երևի Հայաստանը ներթափանցել ադրբեջանական դիվերսիոն խմբեր 2 խումբ առնվազն 6 եւ 13 հոգանոց եւ այդ խմբերը ունեն անձանց ցուցակ ու պետք է իրենք փորձեն սպանել։ Ասեմ շատ հետաքրքիր լայնածավալ օպերատիվ տեղեկություններ կա ազգային անվտանգության ծառայությունում։ Ես հանգամանքների բերումով եմ ծանոթացել, քանի որ այդ լիկվիդացիա ենթարկվող անձանց ցուցակում նաև ես եմ։ Ես պաշտոնապես զգուշացվել եմ դրա մասին, համապատասխան մասին, որ ես այդ ցուցակի մեջ եմ, որ պետք է լիկվիդացիա ենթարկվեն։ Ում կողմից։ Եվ Ադրբեջանի հատուկ ծառայությունների այդ խմբերը, որ գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում գործում են, եւ այդ բանդաների կողմից, որը կազմավորել է Փաշօղլին։ Շատ հետաքրքիր, ես դա ամենայն Ահածան ընդունել է, որ Փաշինյանի կողմից։ Դե իր կողքի մարդիկ են ղեկավարում, ով է։ Հիմա կարող է ինքը Վաղասյանն է Հակոբյանն արել, ես կախաբար չեմ, ինքը ունակ է դա։ Չէ, բայց ահածան ձեզ ինչպես ասել արտաքին ուժերն են ու փորձում ձեզ ոչնչացնել, սպանել։ Դե օպերատիվ տեղեկություններ կա, հրամանատարներ կան, քանակը չասեմ, ցուցակ կա, որոնց ուզում են լիկվիդացնել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Խնդիրը լուրջ է, ազգային անվտանգության ծառայությունը լուրջ միջոցներ է հիմա ձեռնարկում այդ խմբերը բացահայտելու հետ կապված։ Այսինքն փորձենք մի փոքր մանրամասներ, դուք մի անգամ էլ կարճ այդպես ներկայացրել, հիմա Հայաստանի տարածքում կան ադրբեջանական դիվերսիոն խմբեր, այո, որոնց սպանությունը պետք է իրականացնել։ Այո, ներթափանցել են ինչպես Սյունիքի մարզի տարածքում, այնպես էլ Վրաստանի Հանրապետության տարածքով ներխուժել են նաև Պարսկաստանի միջոցով, Պարսկաստանի տարածքից ներխուժած խմբեր կան Հայաստանի։ Իրենք հայերեն գիտեն։ Ավելի լավ, քան մեր հայերը։ Իդեպ ազգային անվտանգության ծառայությունը ինչու հրապարակային չի խոսում սրա մասին, որովհետև եթե իրենք հայերեն գիտեն, վստահաբար ինչ-որ անձնագրեր, փաստաթղթեր ունեն եւ արդեն ներթափանցել են, կարող նաև ահաբեկություններ կազմել։ Ես հետաքրքիր բան ասեմ ձեզ, ես անձամբ հանդիպում ունեցա ազգային անվտանգության ծառայության տնօրենի հետ, ինձ վրա շատ բարձր տպավորություն է թողը։ Ճիշտն ասած, ես չէի պատկերացնում այդ տպավորությունը, որ ես եմ ստացել։ Բայց հանդիպումից հետո ես այդ բարձր տպավորության մասին կարամ խոսեմ։ Շատ հայրենասեր, ինձ դուր եկավ այդ մարդը։ Այսինքն, պարոն Այվազյան, մենք հիմա արձանագրում ենք, դուք հրապարակային ասում եք, որում նախորդ անգամ էլ շատ կարճ խոսել եք սրա մասին եւ ահածուն չի հերքել։ Հայաստանում գուցե նաեւ հենց Երևանում, թիրախը պետք է առաջին հերթին Երևան, կան ադրբեջանական, գուցե նաեւ թուրքական դիվերսիոն խմբեր։ Հիմա հանրությունը սա լսեց, բայց պետք է անհանգստանա արդեն։ Չգիտեմ, հանրային միջոցառումների ժամանակ կարող են ինչ-որ ահաբեկություններ լինել, չգիտեմ, կարող են դուք տեսնում եք ընդդիմություն իշխանություն հարաբերություններ ինչքան լարված են, կարող են որևէ մեկի սպանել գցել մեկ այլ մարդու վրա, այսպիսի իրավիճակներ հնարավոր եւ արդյոք ԱԱԾ-ն պետք է ավելի բաց չաշխատի այս։ Ուրեմն ձեզ ասեմ, ԱԱԾ-ի վերջի պաշտոնանկության հետ կապված Սուրենիչի Ստեփան Սուրենիչի պաշտոնանկության հետ կապված հանրությունը սա գիտեք մատերիալանքով նայեց։ Չհետաքրքրվեց ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Ստեփան Սուրենիչով լեգենդա, ձեզ բաց ասեմ, ես ճանաչում եմ այդ մարդուն, գիտեմ նրա հնարավորությունները եւ գիտեմ նա ինչ ուժեղ կադր է։ Այդ մարդուն ազատեցին զբաղեցած պաշտոնով ոչ մի մեկնաբանություն։ Դուք տենում եք
շատ ուշադիր պետք է լինել նման մեծ պաշտոնանկություններին։ Այդ մարդը այսօր որ ազգային անվտանգության ծառայության, ասենք օպերատիվ բլոկի շատ հզոր ներկայացուցիչ է, այս մարդուն այսօր ազատում են։ Ինչի համար են ազատել։ Այսինքն արդյոք հանրությունը չպետք է իմանա ինչի համար է մարդը ազատվում։ Ինչ են ազատում։ Այո, ինքը շատ հայրենասեր մարդ է, ես ճանաչում եմ իրեն։ Ու սենց ազգային անվտանգության ծառայությունը թուլանալու է։ Հասկանում եք, եթե հանցանք արի, եթե հակապետական գործունեություն արի, ասեք հանրությանը, ինչը բացառվում է։ Ինչի համար եք ազատում նման մարդկանց, ինչի համար եք բանակը տանում նման կազմակերպման, նայեք այս նոր ռեֆորմները։ Մեր, ասենք, պայմանագրային զինծառայողները այսօր չեն կարողանում ձերի սնունդից օգտվել։ Ինչ է պատահել։ Ձեր ջեբի ծախսերն եք ավելացնում, բայց պայմանագրային զինծառայողին այսօր կտրում եք անվճար սնունդ։ Դուք չգիտեմ ազատության մեջ եք այդ ժամանակ, ուզում եմ թեմային նորից վերադառնալ, ազատության մեջ եք թե ոչ, բայց հիշում եք կամ գուցե հետո եք տեղեկացել, կարծեմ ընտրություններից անմիջապես հետո 1-2 անգամ խիստ միջոցառումներ իրականացվեցին Երևանում եւ մարզերում, ինչ որ մեքենաներ էին փնտրում, ինչ որ անձանց էին փնտրում, այդպես էլ ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը չբացատրեցին ինչ է։ Սա կարող է կապված լինել այդ դիվերսիոն խմբերի հետ։ Ոչ։ Ում են փնտրում։ Ոչ, սա ուղղակի ասեմ ակտ ուստրաշենի այդ sense բացատրեմ, ոնց որ վախի մտնոլորտն են շնչում այդ երկաթի մանդատն են, նայեք դա ոչ մի իրավապաշտպան չի խոսում դրա մասին, թե ինչ իրավունքով են մարդկանց մեքենաները խուզարկում։ Գիտեք, մեքենայի խուզարկությունը անգամ դատանի որոշում է պահանջում։ Ամբողջ Երևան քաղաքը, Երևանից դուրս եկող ճանապարհները, մարդկանց ում ուզում էին անձնական անունը դրել էին զննություն, բայց մտնում եք մարդկանց բացահայտ խուզարկության են ենթարկում։ Սկսած իրենց անձնական, այդ վրի այդ իրենց վեշերից, իրենց բացետ կեքից, մեքենաներն էին խոմ, մի օքի չի խոսում դրա մասին։ Բայց սա պայմանավորված չէ դիվերսիոն խմբի։ Մոռացեք դրա մասին։ Իսկ ինչ են անում։ Դիվերսիոն խմբերի դեմ աշխատանքը դահուժ գաղտնի է կատարվում, դա օպերատիվ հետախուզական միջոցառման հատուկ տեսակ է, հա, բայց փաստը մնում է փաստ, մինչև հիմա այդ խնդիրը լուծված չի։ Ադրբեջանն է քանի հոգու մասին է խոսքը։ Մի դեպքում մոտ 6 հոգու մասին է, մյուս դեպքում մոտ 13 հոգու մասին է։ Մնացածը չեն ծավալվել։ Դե բնական է, բայց իսկ ի՞նչն է իրաց խանգարելու։ Իսկ ի՞նչն է խանգարելու։ Քյարամյանի ժամանակ տեղի ունեցած հիշում եք անձնագրի հետ կապված սկանդալը ինչ բացահայտվեց, ում ինչ են տվել, ինչքան անձնագիր են տվել, ոնց են տվել։ Մարդը այսօր պաշտոնական նայեք ինչ վերելակային առաջ խաղացման է գնում։ Դուք կարծում եք իշխանությունները, քաղաքական իշխանությունները, ազգային անվտանգության մասին չեն խոսում։ Քաղաքական իշխանությունները տեղյակ են այդ դիվերսիոն խմբերի եւ արդյոք հնարավոր է համաձայնեցված է։ Միանշանակ զեկուցված է, եթե ազգային անվտանգության ծառայության թևերը այսօր sense չկապեն, ես դες ասում եմ շատ հետաքրքիր արդյունքներ կգրանցվի նաև այդ մասով։ Այսօր քաղաքական իշխանությունը վարում է դավաճանական գաղտնի քաղաքականություն, որի արդյունքում մենք ունենք այսօր այս պատկերը։ Մեկնակ էս ազգային ժողովի այս անվտանգության, լավ այդ ազգային ժողովի շենքը խմբի դեմ են sense պաշտպանում։ Հարգելիս, ազգային ժողով դիվերսիոն խումբը չի գալու ազգային ժողովի շենքը պայթեցնի, հիշեք։ Այս տեղեկատվությունը ԱԱԾ չի երկել։ Անգամ 2 ամիս առաջ երբ որ հրապարակվել է։ Եվ սա Այսինքն նարմալ սա մտահոգությունների տեղիք է տալիս, ընդ որում։ Հիշեց Զարուհի Փոստանջյանի ամուսնու ավտոմեքենան պայթեցրեցին եւ Զարուհի Փոստանջյանն ասում է սա ահաբեկչություն է։ Ընդ որում, տեսեք, հիմա ինչ կարող են անել։ Կարող են հանրային միջոցառումների ժամանակ ահաբեկություններ իրականացնել։ Եթե մարդիկ կան, ինչ-որ բան պետք է անեն։ Իրենք կարող են խժդժություններ առաջացնել, իրենք կարող են առիթներ ստեղծել, որպեսզի այս իշխանությունները ամբողջապես վերածվեն ոստիկանապետության, այսինքն միտեղ ահաբեկություն անեն, ու իշխանությունը բարձր չէ գցելու անդիմության գրպանը, ասեն անդիմություն արած։ Տեսնում եք ազգային ժողովը ինչ են անում։ Այնքան են հաղպացել, որ ասում են լրագրողներ կան, որոնց դեմքին նայում ես, կարծում ես իրենք ահաբեկիչ են։ Այդ ասում են բանը Արաքել Մովսյանի կողմից կապիկ ձևակերպումը ստացած Սարգիս Խանդանյանը Civilnet-ի նախկին լրագրողը, որը 2013-ին մտել էր պարլամենտ, նիստերի դահլիճում բողոքի ակցիա էր անում։ Լրագրողի բեյջը օգտագործելով։ Այդ ժամանակ էլ հայտնի Արաքել Մովսյանը, հայտնի Շմայսը իրեն անվանել էր կապիկ եւ ոչ միայն իրեն, եւ այն ժամանակ մենք բավական բարկացել էինք։ Լավ է խելոք է։ Այն ժամանակ մենք բավական բարկացել էինք, ես օրերս ներողություն խնդրեցի Արաքել Մովսյանից, ասելով որ մեծ ախպեր մեզ կներես, որովհետեւ բարձվեց դու ճիշտ էիր, մենք սխալ էինք։
Հիմա ինչ է նշանակում, այսինքն որը մեկը կանգնում է, այդ առումով որ Հայաստանում կա դիվերսիա խումբ, ասում է դա ինձ ԱԱԾ-ից են ասել, ԱԱԾ-ն չի երկում, ու մենք հանգիստ ապրում ենք։ Այո։ Կարևորը իրենք չաղու բախտավորը անվտանգության բաներ ունեն, չէ, ամեն մեկը 2000 հոգի մենակ Նիկոլի համար է գալիս, Ալենի համար չէ, բայց մենք մեկ անգամ եւս, որովհետեւ այս ավանտյուրի ժուլիկները, եթե ինչ որ մի բան լինի, այսինքն ինչ որ մի բան լինի, որ մեր մոտ էսեք, հիմա մենք եկեք հանրությանը զգուշացնենք սա։ Ես ինչու ես թեմայից ես քննեցի որ մեր քննարկման մեջ լինի, որpիսի մենք հանրությանը զգուշացնենք, ասենք սիրելիներս, զգուշ եղեք, կասկածելի, դուք հիշում եք նաեւ հատուկ ստուգումներ եղան Երևանում, ինչ որ օպելների մեջ ինչ որ չլողացած հրաշված մարդկանց էին փնտրում։ Այո, այսինքն մենք ունենք մի հատ իրավիճակ, որ կարող են լինել ահաբեկություններ, թիրախավորումներ եւ սա այս ամենը լինում է մեր երկրում եւ քաղաքացիները որ պետք է զգուշ լինեն։ Եվ քաղաքացիները պետք է հասկանան Քաղաքացիները առաջին հերթին պետք է օրինակ մասսայական միջոցառումների չմասնակցեն, որտեղ կա իշխանության ներկայացուցիչ, որտեղ կարող են այդտեղ ահաբեկություն անել, գցել ընդդիմության վրա։ Բարձր չէ, իշխանության միջոցառում։ Ամենից իհարկե Ադրբեջանի եկած ահաբեկիչներ են, թողածեն նրան արձագանքի, եթե ոչ, հիմա տեսեք, Ադրբեջանը մեր բարեկիրթ են, կարող ենք համագործակցել, պայմանագիր կնքենք, կապիտուլյացիոն, հանդիպենք, սեղանի շուրջ նստենք, ճաշենք, հետո վարել։ Նիկոլն արել, ճիշտ է։ Ընդդիմությունից կա ինչ որ մեկը, որ այսպես հիմա հարցը ստամ։ Դու չեն եկել իշխանությանը հարվածել։ Չէ, ինքնա չէ ասում որ ադրբեջանցիների հետ մենք լավ ենք սա։ Ընդդիմությունից որևէ մեկը ասել է, չէ։ Հիմա եթե ադրբեջանից եկել են, ում կողմից են եկել։ Քո բարեկամ, ընդդիմության բարեկամները չէ, չէ։ Ենթադրում եմ, որ ընդդիմության ճշտամիտ։ Տրամաբանական բանով եմ ասում, այս մարդն է ասում Ադրբեջանի հետ մենք Ալիևի հետ այն գլխից էլ ասում։ Քաղաքակիրթ է, բարեկիրթ է, կարող ենք։ Հիմա էլ ասես պիտի գնամ հանդիպման, եւ այո, իդեպ այդ եղբայրության մասին մի դիտարկում եմ ուզում ներկայացնել, մի փոքր թեմա չեղելով, բայց ըստ էության կապված է։ Հիմա տեսեք, տնտեսապես սարսափելի վիճակ է Հայաստանում, բենզինի գներ, հաց, ալյուր, ամեն ինչ, այսպես բա։ Այդ աղմուկը դեռ չկա, մարդիկ այս շոկայի վիճակ է, այս պատերազմ, այս ամեն ինչի մեջ են, մարդիկ բան կամաց փորձում են ուշքի գալ մարդիկ էս իրավիճակում են։ Եվ երկրորդ կարևոր բան, հիմա ինձ ասում են ժամանակի խնդիր, բայց մենք մի թեմա էլ ունենք, հետո կամփոփենք։ Եվ երկրորդ թեման, չէ, թեմայի զարգացումը միտքս վանաց։ Հիմա տեսեք, ասում եմ, այսպես իրավիճակ է, հա, տնտեսական եւ որոշ փորձագետներ ասես հատուկ է արվում։ Տնտեսապես նախ որ ապաշնոր, ապիկար, անգրագետ տգետ, հա, այս պատահական դե մեկը ծրիչ է եղել, մեկը ասեցին արգավանդի ինչ էր, չգիտեմ, կաղնիքի ես եմ ինչ, հա, մարդիկ մեկ է նախարարներ են դառնում կամ չգիտեմ ինչ են դառնում։ Հա, արգավանդից խոսեք, եկեք հասնենք հաջորդ թեմային ու Կարճ սա ուզում եմ փոքր վտանգավոր թեմա է, մտածեք, ասում են սա այս ամեն ինչը տեղի ունենում, հետո կամած այսպես բանը մեր հարազատ եղբայրները, իրենց հարազատ եղբայրները, ասենք բանով ձեթը կբերեն, կհասցնեն մի քիչ էժան, ալյուրը կբերեն, բենզինը կբերեն, ասենք տեսեք ձեր թուրք եղբայրները։ Հա, դուք հիշում եք, սովը կանեն, Պետրոսյանը այսպեսի քայլեր արել էին 90-ականների երբ որ շատ ծանր իրավիճակ էր Թուրքիայի միջոցով ծորեն բերեցին։ Այո, եւ ասեցին Թուրքիայի դեմքը շատ բարձրաճրվեց, ասեցին։ Հա, հետո որ փակեցին, հետո ինչ արեցին, մորթեցին եւ լավ թուրքեր են հա։ Այո, հիմա հայտնվել են։ Հա, հիմա հայտնվել են բդեշտներ, ինչ որ մարդիկ Ոնց ես շատ լավ ճանաչում եմ, հա, նաև գործարարներ, բան, դեռ 10 քանի տարի առաջ, 20 տարի առաջ ինձ մոտ բանավեճեր էր թեմաներ, որ մենք մեր հարևան թուրքերի հետ պետք է կարողանանք, ես մտածեմ փողը շատ։ Այս տնգիտության, որ ես ասեմ պատմություն չիմանալու բանն է, հակառակ դեպքում, եթե դու մի փոքր քո պատմությունը գիտես, թուրքը տալիս է մեկը, ինչպես ասում են Ստամբուլ հայերը, որ հատկապես Թուրքիայում ապրող անպայման վերցնում է 10-ը։ Թուրքիան մի բան կտաս, ինքը ամեն ինչ կվերցնի, այսինքն էս է եւ ամենակարևոր բանը պիտի հասկանան, որ էլի գործընկերներիցս մեկը հուշեց, որ ամենակարևոր քեզ միայն կընդունի, ինչ կփորձի քո հետ առևտուրաներ կամ ինչ որ հարցում քո հետ, չգիտեմ, համագործակցել, երբ որ դու ունես ուժեղ պետություն եւ բանակ։ Հիմա այդ տխմարներ պետությունը քանդել է, բանակը քանդել են, ասում Թուրքիային հետ Թուրքիան գալու է իր բայրակտարով։ Հիշեք, որ միշտ Թուրքիայի դիվանագիտությունը անվանում թուրքական բարձի դիվանագիտություն։ Երբ որ գլխի տակ բարձ են դնում, քեզ այսպես թմրեցնում են եւ հետո մորթում են։
Եվ անցնենք հաջորդ թեմային, Այսինքն սա բայրակ, երբ որ ասեն բայրակթարը կգա կպայթի, ուրեմն եւ բայրակթարը կբերի կպայթացնի։ ամենամեծ Այո, եւ այդպես կառավարությունը կգա։ Գնացեք Վրաստանի օրինակը բերեք, ընդ որում իրանք Թովմասյան, ամենամեծ բայրակթարը կառավարությունը։ Այս նրանց համար որ մտածում են Թուրքիայի եկամ եք մի օր մի կարանտին այս թեմայի մասին խոսեք, որ հնարավոր է Թուրքիայի հետ ինչ որ հարաբերություններ։ Վերջին թեմային շատ կարճ, քանի որ մեր ժամանակը արդեն սահմանափակ է։ Ալեն Սիմոնյանը, սա մարդը դուք այսօր տեսանյութ եք հրապարակել, ով ասում է, որ այո, ես կազինո եմ խաղացել, ես կազինո խաղալու ժամանակ Ես պիտի խնդրեմ, հա։ Ահա։ Կազինոյի պաշտոնյա չեմ եղել։ Դրանից առաջ մեկ այլ հաղորդման ժամանակ ինքը ասում է, այո, ես մարիխուանա եմ օգտագործել։ Նույնանյութ։ Կոնկրետ մարիխուանա, այո։ Բացի նրանից, որ նարկոման եմ, այլ կազինո եմ գնացել, լավ եմ արել գնացել եմ։ Դուք տեսակ, այսինքն տեսեք։ Այդ դուք չեք ասում, ես չեմ ասում։ Ինչի մասին եմ ուզում խոսել։ Ու ես չեմ ասում, որ իր հետ Ամերիկացիան նահանգներ եմ եղել Ալեն Սիմոնյանը 2016 թվականին, եւ այնտեղ շատ բաներ տեսել եմ, հիմա թող դրանք մնան չկախնենք։ Ինձ պատմել եք, բայց Սա մարդ է, տեսեք, սա մարդ է, որը քաղաքականության մեջ է եղել։ Ընդհանրապես աշխարհի բոլոր հետախուզական ծառայությունները մասնավորապես այն ծառայությունները, որոնք որևէ երկրով հետաքրքրված են։ Պարզա որ Թուրքիան միշտ մեզանով հետաքրքրված է, Ադրբեջանը կամ արևմտյան որոշ երկրներ, Ռուսաստանը այդ թվում։ Ինքը այդ ժամանակ ավականու անդամ էր ելքով այլ խմբակցություններ կարծեմ, հետո ելքխմբակցությունով դառավ ավականու։ Ամեն դեպքում քաղաքականության մեջ էր, տեխնացու էր եղել ժառանգությամբ Ռաֆի Հովհաննիսյանի ավականու ընտրությունը։ Այսինքն ինքը ակտիվ գործիչ էր, որը կարող էր հայտնվել եւ պետք է հայտնվել եւ այն պայմաններն հայտնվել է աուտարերկրյա հետախուզական ծառայությունների ուշադրության կենտրոնում։ Հիմա տեսեք, Ալեն Սիմոնյանը միայն 2-3 դրվագով ընդունել է, որ ինքը մարիխուանա է օգտագործել, ընդունել է, որ ինքը կազինո է եղել։ Էլ որտեղ է եղել, ինչ է եղել ինքը գիտի։ Մեկ էլ հետախուզական ծառայություն։ Մեկ էլ Բորիսն էլ գիտի, մեկ էլ դե մի ասեք։ Մեկ էլ այդ հետախուզական ծառայությունը, հիմա դուք պատկերացնում եք, թե այս մարդու վրա ինչքան կոմպրոմատ կա։ Դուք պատկերացնում եք ինչքան տեղեկություն կա, որ մենք չգիտենք այս մարդու մասին, այդ ծառայությունները գիտեն, եւ դուք պատկերացնում եք, թե օտարերկրյա հետախուզական ծառայությունների համար Ալեն Սիմոնյանը ինչքան խոցելի անձնավորություն։ Հիմա մենք այդ խոցելի մարդուն արդեն ունենք որպես ազգային ժողովի մարդը, որ ընդունում է, որ ինքը կազինոյում երկրորդ դեմ։ Հիմա ընդունում է գնացել է կազինո, շատ նորմալ է կազինո գնալը, եթե դուք քաղաքականությամբ չես զբաղվում, բայց այդ կազինոյում ինչ ես արել, այդ մարիխուանան որտեղ ես օգտագործել, ինչ պայմաններում, օգտագործելուց հետո ինչ ես արել, դա ովքեր են ֆիքսել, դա արդեն այլ խնդիր է։ Եվ այսօր մենք կարող ենք ասել, այո, մենք ունենք պետության մեջ երկրորդ դեմք, ազգային ժողովի նախագահ, որը եթե հաշվենք մենք խորհրդարանական պետությունը առաջի դեմքն է համարվում նախագահից հետո նախագահի լիազորությունները ձևական են մենք ունենք մարդ Ալեն Սիմոնյանի տեսքով որը ըստ ամենայնի մեծ կոմպրոմատային հետքեր է թողել այլ օտարերկրյա հետախուզական ծառայություն իսկ այդ ծառայությունները ո՞նց կարող են օգտագործել այդ տեղեկատվությունները որ իրենք տիրապետում են դա արդեն ձեր ենթադրություններին եմ թողնում դա արդեն թողնում եմ ձեր պատկերացմանը, թե օրինակ դուք եթե լինեիք Ադրբեջանի կամ Թուրքիայի հետախուզական ծառայության ղեկավարը, այսպիսի մարդ ընտրվեր ազգային ժողովի փոխնախագահ, դուք ձեր ձեռքի տակ հնարավոր եղած տեղեկատվությունը ինչպես կարող եք օգտագործել։ Սա արդեն մտորելու տեղիք է տալիս, ես կարծում եմ նաև ես ձեր տեսանկյունի հրապարակելուց հետո ընդդիմությունը անպայմանորեն պետք է հարցը բարձրացնի եւ նաեւ պետք է ինչ-որ քննություններ իրականացվեն հասկանալու համար մենք վերջո ով ունենք ազգային ժողովի նախագահի պաշտոնում ինչքանով է ինքը խոցելի որովհետեւ շատ կարեւոր ժամանակներում ինքը կարող է բացասական մեծ դեր խաղալ բացի նրանից որ արդեն խաղում է կարող է շատ ավելի բացասական դեր խաղալ Շատ լավ, այսօր էլի հա, բայց նաև եթե հետևենք, տեսեք իրեն ինչպես են ջամբարտավան է պահում Ալեն Սիմոնյանը, Կոնջոյանը, փոքր մարդկանց հանել է ինչ-որ վիճակում հայտնվել է։ Ով ունի իրան չի խանգարում։ Չէ, այդ կոմպրոմանտ իրենց կեցվածքը, այնպես Նիկոլից ավելի Նիկոլ վիճակի մեջ են իրենց դրել։ Իրենք էլ հավատացել են, այնպես բաներ, այս ամեն ինչ այնքան կարճ է։ Մարդիկ ինչ-որ մի փոքր բան են անում դրա համար առհասարակ բոլորը հաշվետու պատասխանատու են իրենց արածների համար։ Ես դուք այնպեսի զարուրելի այլանդակ։ Ալեն Սիմոնյանը այնքան ծիծաղելի է։ Ճիշտ է, բայց այս ամբողջ ողբերգության ֆոնին չես էլ իմանում ինչ ասես այդ մարդկանց։
Անպայմանորեն ժամանակը անպայմանորեն Եթե մի քիչ բարոյական լինեք, օրինակ իրաց դեմքն են, որովհետեւ չտեսնեն խնդիրը որն է։ Իրենք վստահ են, որ իրենց մասին ճիշտը չեն գրելու, իսկ մենք գիտենք, որ գրելու են։ Ճիշտը գրել չգրելու որևէ խնդիր չկա, եթե անգամ ոչինչ չգրեն։ Եթե անգամ այսուհետև իրանք հրեշտակի թևերով նստած հացը, չոր հացը թռչեն ջրի մեջ ուտեն, իրաց մնացած ողջ կյանքում միևնույն է, էլի ապաշխարման տեղ ունեն, ապաշխարելու տեղ ունեն, որտեղ իրանք տվել են հայրենիք, հանձնել են հայրենիք, ձեր իշխանության, ձեր մեծաբերան, ճոռոմախոս, հիշում եք ինչպիսին էին իրենք, հա, իրենց ապաշնոր, տգետ, այդ ամեն ինչի հետևանքով, զրո դիվանագիտությամբ, այն ճորթած ինչ որ բան հարաբերություններ են, ասենց աշխարհին հիշում եք դասեր էին տալիս իրենք, որ եկեք այո, այսպես բան էին անում։ Չէ, ցավով ուզում եմ ասել, որ միևնույն է, չէ՞, այդ ամեն ինչը որ լինի, այդ ամեն ինչն էլ որ անեն, դրանից չեն ազատվելու։ Իրենք խարանված մարդիկ են, բոլոր ինքայլականները ծայրից ծայր, ոչինչ չի խարանը, որ իրենց ադրբեջանցի դիվերսանտներն էլ չեն փրկելու, եթե անգամ դեստեղ սպանեն 10 հոգու, եթե բանտեք այս տղաներին էլ եթե անգամ իրենց ալևի պատվալում պահեն, էլի հետաքրքիր ներկում էր այս շաբաթվա թեմաները, բայց էլի բաց թողած թեմաներն բարի խոսենք ջրի մասին։ Մյուս շաբաթ չէ, ջուրը այնուամենայնիվ այս ահազանգը Ստեփանակերտը ջրազրկված է, այն որ ինչ որ մարդիկ ասում են ծաղկում ենք, չգիտեմ ինչ է, դուք հասկանում եք, ուղղակի այսպես այս պահին էլ ջարդը շարունակ ինչ որ մարդիկ եկել են իշխանության եւ այդ ցեղասպանությունը ջարդը շարունակ դուք պատկերացրեք արդարած ամեն ինչ հնարավոր ինչ որ ժամանակ, բայց առանց ջուր անհնար է ապրել։ Այդ մարդիկ ջուր, այո, ջուր չունեն, ասում են ջրի պաշարներն են տանում, խելամի ձևով։ Հիմա էլ այն ինչ որ ուզում են Բորիս, այն ինչի վրա աչք են դրել, ջրազրկեն Հայաստանը ու ընդհանրապես խեղտեն ու մորթեն ու դատարկեն Հայաստանը։ Ամփոփելով սրանով, շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ ես Բորիս Գուրազին եմ եւ Տիկին Անժելա Թովմասյանը հայլեի խմբագիրը ամեն շաբաթյա քննարկում ենք ունենում շաբաթվա կարևորագույն իրադարձությունների շուրջ, այս շաբաթը ավարտվեց, թեմաները իհարկե գուցե կան, բայց ձեզ էլ չօգնեցնենք եւ մենք էլ չփորձենք շատ ավելի ծանրանալ այլ թեմաների վրա։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Շնորհակալ եմ, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, շնորհակալություն։